ձերբակալեմ։ Ես դրանից չեմ վախում։ Եվ ձերբակալելով մեր տեսակներին չեն կարա վախացնել։ Իմ ձեռքին շարժական կամ անշարժ գույքերի, պարտատոմսերի, ավանդների և ավտոմեքենաների 6 էջից և 50 կետից բաղկացած ցանկ է։ Սրանք ըստ գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչության ենթակայեն պետականացման։ Այս ամենը կամ ամբողջությամբ է պատկանում Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ հանրապետական կուսակցության նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանին, կամ նա այս ամենում խոշոր մասնաբաժիններ ունի։ Պետականացման ենթակայեն տարիներ առաջ սպանության ողբերգական դեպքով հայտնի հարցնակար ռեստորանային համալիրը, բյուրեղ հանքային ջուր, ավիահամալիր, Անահիտ ճենապակու գործարան ընկերությունների բաժնե տոմսերը և մի շարք այլ շենք շինություններ և ավանդներ։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչությանը 3 տարի է անհրաժեշտ եղել նախկին բարձրաստիճան պաշտոնյայի, նրա որդու Ռաֆիկ Հայրապետյանի, նրանց փոխկապակցված անձանց Նարինե Սիմոնի Հայրապետյանի, Մարիամ Միքայելի Հայրապետյանի, Ռաֆիկ Գարուշի Հայրապետյանի մասով ուսումնասիրություն իրականացնելու համար։ Բռնագանձման են ենթակա Երևան քաղաքում գտնվող 4 անշարժ գույքեր, ինչպես նաև Կոտայքի մարզում ու Գեղարքունիքի մարզում գտնվող 2 հողամասեր և 1 շինություն, բացի այդ 3 տրանսպորտային միջոցներ, ինչպես նաև 1 հողամասի և 1 բնակելի տան միջին շուկայական արժեքներ, որոնց սպարզման համար այս պահին նշանակված են փորձաքննություններ։ Դրանից բացի պետք է նաև նշեմ, որ բռնագանձման են ենթակա Ռուբեն Հայրապետյանին և նրա ընտանիքի անդամների մասնակցությամբ իրավաբանական անձինք 14 իրավաբանական անձանց մասնակցություններ, բացի այդ նաև 6 միլիարդ դրամի չափով փոխառությունների պահանջի իրավունք և 3 ավանդներ ընդհանուր մոտ 11 միլիոն դրամի չափով։ Պետականացման ենթակագույքերից ամենախոշորներից մեկը հարցնակար ռեստորանային համալիրն է։ Այս շենքը ասոցացվում է ողբերգական ավարտ ունեցած միջադեպի հետ։ 2012 թվականի հունիսի 17-ի գիշերը հարցնակար ռեստորանում դաժանցեցի ենթարկվեցին մի խումբ ռազմաբժիշկներ, որոնցից Վահե Ավետյանը մահացավ։ Չնայած վկայություններ կային, որ ծեծողները 15 հոգի են եղել, մեղադրյալի աթոռին նստեցին միայն Ռուբեն Հայրապետյանի թիկնազորի անդամները։ Շուրջ 2 տարի տևած դատական պրոցեսի արդյունքում նրանք դատապարտվեցին 12 տարվա ազատազրկման։ Արյունոտ միջադեպով հայտնի ռեստորանը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչությունը գնահատել է 5 միլիարդ դրամից ավելի։ Դեռևս չի ավարտվել հարցնակար ընկերության Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահին պատկանող բաժնամասերի գնահատման գործընթացը։ Վարչությունն առանց թիվ հստակեցնելու պահանջում է պետականացնել ընկերության Հայրապետյանի մասնակցությունն ամբողջությամբ, իսկ անհնարինության դեպքում նրանից բռնագանձել մասնակցության միջին շուկայական արժեքը։ Մեր կողմից նշանակված են մի շարք փորձաքննություններ, որոնցով սպասվում են անշարժ գույքերի և շարժական գույքերի շուկայական արժեքներ, ինչպես նաև մի շարք անշարժ գույքերի կառուցապատման և շինարարական ծախսեր, որոնց վերլուծության արդյունքում հնարավոր է, որ էականորեն փոփոխվի հայցապահանջը։ 1.5 միլիարդ դրամ, այսքան է գնահատվել Հայրապետյանին պատկանող ավանդ հաղամասում գտնվող դղյակի նմանվող այս շենքը։ Առանձնատունը ըստ վարչության ենթակա է պետականացման։ Եթե հայցը բավարարվի, ապա Հայրապետյանը կամ պետք է համաձայնվի տան բռնագանձմանը կամ վճարի 1.5 միլիարդ դրամ։ Բռնագանձման ենթակա մյուս գույքը Առինջ գյուղի բավականին աչքի ընկնող թաղամասում է, որտեղ գտնվող բոլոր առանձնատներն առանձնանում են իրենց ճոխությամբ։ Հայրապետյանին պատկանող անշարժ գույքը, որը գնահատվել է շուրջ 1.5 միլիարդ դրամ, ամբողջովին պարսպապատ է, ինչը թույլ չի տալիս տեսնել շինության ողջ չքեղությունը։ Հանրապետական նախկին պատգամավորից ավան վարչական շրջանում գտնվող բավականին թանկարժեք ևս 2 անշարժ գույքի բռնագանձման պահանջ է ներկայացվել։ Ռուբեն Հայրապետյանին պատկանող անշարժ և շարժական գույքերի, ավանդների, պարտատոմսերի ամբողջական արժեքն այս պահին հնարավոր չէ իմանալ, քանի որ դրանց վերջնական գնահատումը դեռևս չի ավարտվել։ Օրինակ, անհայտ է, թե Սևանի հարսնակար հանգստյան գոտին ինչ արժեքով է ենթակա պետականացման։ Անորոշ է, թե բյուրեղ հանքային ջրերի բաժնամասերի և տրված փոխառություններ ինչ ծավալով են և ինչքան գումար է ենթակա բռնագանձման։ Վարչությունը նշում է, այս թվերն ինչպես կարող են նվազել, այնպես էլ ավելանալ։
Եվ միշտ դատական փուլում եւ դատական քննության փուլում շահագրգիռ առանձինք ներկայացրել են իրենց դիրքորոշումը եւ նաեւ դրա հիմնավորման ուղված բազմաթիվ փաստաթղթեր, որոնք այս պահին էլ ուսումնասիրվում են իրավասում Արմենի կողմից, այսինքն դա չի բացառում նաեւ որ դեռևս հետագայում կարող է փոփոխություններ լինել եւ էականորեն ինչպես նվազել, այնպես էլ ավելանալ մեր հայցապահանջը։ Բացի գույքերից եւ մասնաբաժիններից, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչությունը պահանջում է Հայրապետյանից բռնագանձել գրեթե 4 միլիարդ դրամ, որը չի հիմնավորվել նախկին падգամավորի օրինական եկամուտներով։ Ավելին, որպես ապօրինի եկամտի մնացորդ, նշվում է այս գումարի հեռապատիկը՝ 12 միլիարդ դրամ։ Հայրապետյանի փաստաբանական թիմը համաձայն չէ հայցադիմումին ներկայացվող պահանջներին, պնդում են, գործի քննությունը պետք է կասեցվի։ Ասացման հիմքը հարուցված քրեական գործնալ, ճիշտ նոր տերմինալոգիայով նախաձեռնված քրեական վարույթը, որը նախաձեռնվել է մեր հաղորդման հիման վրա կապված Հայկոնոմ բանկի առերևույթ կեղծ քաղվածքների հետ։ Խոսքը մինչև 2004 թվականը իրականացված շուրջ 4 միլիարդ դրամի շրջանառության մասին է, եւ այդ ամբողջ 4 միլիարդ դրամը պետք է համարվի օրինական։ Եվ դրանից հետո բնականաբար շահթայական ռեակցիան նաև մնացած տարիների եկամուտները կարող են համարվել օրինական, բազավոր այդ 4 միլիարդը հետագայում վերափոխվել ավելի մեծ արժեքով գույքի, եւ դրանից հետո ձեռք բերված գույքերն էլի այդ շրջանակներում կհամարվեն օրինական, այսինքն սա մենք հիմա մեր ձեռքի տակ դատախազության հաշվարկները դեռ չկան այս բլում դատավարության, բայց դա կարող է հանգեցնի ընդհանուր ամբողջ հայցի մերժման։ Նիկոլին, չէ Նիկոլա, իմ տրաբան չափի չէ։ Նիկոլի վրա արեք չփիքսվենք, Նիկոլը իմ տրաբան չափի չէ։ 13 տարի առաջ այն ժամանակ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ եւ հանրապետական կուսակցության պատգամավոր Ռուբեն Հայրապետյանն այդպես էր արտահայտվում այն ժամանակ ընդդիմադիր գործիչ Փաշինյանի մասին։ Այնինչ թավշա հեղափոխությունը այսպես ասած չխնայեց նաև Հայրապետյանին։ Իշխանափոխությունից ամիսներ անց Հայրապետյանի նկատմամբ 4 հոդվածով քրեական գործ հարուցվեց։ Պաշտոնյական անփութության, որն անզգուշաբար առաջացրել է ծանր հետևանքներ, խոշոր չափերով յուրացման, մի խումբ անձանց կողմից փաստաթղթեր կեղծելու եւ առևտրային կամ այլ կազմակերպությունների ծառայողների կողմից լիազորությունները չարաշահելու հատկանիշներով։ Հայրապետյանը, սակայն, արդարադատության առաջ անձամբ չի կանգնել։ Նա հետախուզման մեջ է արդեն 4 տարի։ Ես երկիրը ընկան եմ սիրում, հաղթելու որևէ տեղ չունեմ։